միավորված ազգերի կազմակերպության մշտական անդամ երկրների ղեկավարներին։ Արցախի Հանրապետությունում ապրող ժողովրդի հիմնական մեղքը նրանումն է, որ մենք ամեղ ենք։ Ադրբեջանը բազմազգերկիր է, հազարամյակներ շարունակ մեկ ապրել ենք կողք կողքի։ Այսօր էլ պատրաստ ենք մեր հարևանների հետ ապրել հավասարը հավասարի սկզբունքով։ Այդ դեպքում պատրաստ ենք տանկը փոխարինել տրակտորով, իգնաձիգը բահով։ Միառիթով Արցախի Հանրապետության նախագահներից մեկը ասել է. «Բանդը մարդու համար է»։ 2022 թվականի դեկտեմբերի 12-ից մինչև 2023 թվականի հունիսի 15-ը մենք գտնվում էինք այդ բանտում։ 2023 թվականի հունիսի 15-ից մինչև այս պահը համակենտրոնացման ճամփարում։ Սա մարդու համար չէ։ Համաշխարհային պատմության մեջ ունենք ֆաշիստական Գերմանիայի օրինակը, որի մարդկության դեմ ուղղված հանցագործությունները դատապարտվել են ողջամիտ աշխարհի կողմից։ Այսօր Արցախի ժողովուրդը կանգնած է հումանիտար աղետի ու գոյութենաբանական խնդրի առջև։ Վտանգված է մեր ֆիզիկական գոյությունը։ Կյանքի ամեն մի օրը կարող է դառնալ վերջինը։ Հայը այս տեսակը խաղաղասեր աշխատասեր ժողովուրդ է, որ միշտ իր կյանքը կառուցել է քրտնաջան աշխատանքով, հարևանների հետ բարի դրացական հարաբերությունների մղումով։ Միայն քաղաքական լուծումները կարող են խաղաղություն բերել տարածաշրջան։ Անհապաղ միջոցներ ձեռնարկեք, մենք հավատում ենք ձեզ։